Hai Baregortsakan Tanur Miutyan Batsayti Hayastana Tsragri Shnoriv Spirki 30 Patanineri Azgayin Mushakuytin Hagortakits Linelov en Veragtnum Armatnere. Otar Michavayrum Tsnvats u Metsatsats Hayortineri Hamar Arraznahatuk Karevor e Azgayin Yerkn u Pare Sovorela Hents Hayrenikum. It's important because it's Sayn Mushakuytn e u im Armatnern en Urakh em Batsaytelu Hamar im Eutyan Anhayt Kogmere. I'm really enjoying it, but you Սովորածս նոր հայկական պարերը ամերիկայի ընկերներից մոտ եմ պարելու ու զարմացնելու եմ նրանց. I'm learning more about my culture. Ավելի շատ բան եմ սովորել իմ երկրի մասին, բացահայտել իմ մշակույթը, այս ամենը կփոխի կյանքս։ Հիմա արդեն գիտակցում եմ, տուն ունեմ ու վերադառնալու եմ անպայման։ It's really difficult routine. Լսել եի, որ հայկական պարերը գեղեցիկ են։ Հիմա տեսնում եմ, որ իրոք այդպես է, թեպետ վարժությունները մի քիչ դժվար են։ Հայաստանի հոգևոր մշակույթի ու եկեղեցական տոների բացատրությունները ուշագրավ են սփյուռքահայ դպրոցականների համար։ Մինչև կեչառից հասնելը էքսկուրսավարը պատմում է խաղողորդ ներքի տոնակատարության մասին։ Բացահայտիր Հայաստանի մասնակիցները առաջին անգամ են ներկա հայկական եկեղեցական ծիսակատարությանը։ Հայաստանի յուրաքանչյուրի համար յուրովի է բացահայտվում։ Մեկի համար անսովոր է ամենուր լսվող հայերեն խոսքը, մյուսին էլ զարմացրել են հայաստանյան երթևեկության առանձնահատկությունները։ Here everybody speaking Armenian, you know. Ամենուր հայերեն են խոսում ու հայերեն գրառումներ են։ Անընդհատ ուզում եմ լսել ու տեսնել, չնայած լավ չեմ հասկանում հայերեն։ Չեմ հասկանում, ինձ ավեն քշում ու սենցնես գալիս են մեջտեղ ու են կոմ ու են խփում ու չվում են բանը, բայց ներկա լինել ազգային հավաքականի խաղին հենց հայրենիքում սփյուռքահայ պատանիների համար երազանքի իրականացման հնարավորություն է, ֆուտբոլային կրքեր ու խելահեղ ոգևորություն։ Հայ բարեգործական ընդհանուր միության գրասենյակում շրջայց ու ծանոթություն մարդկանց հետ, ովքեր օգնեցին բացահայտել հայրենի երկիրը։ Բարեգործական միության ծրագրերից բացահայտիր Հայաստանը ամենահներից ու հիմքայիններից է։ Այս ծրագրով են վաղ տարիքից սփյուռքահայ երեխաների համար ճանաչելի դարձնում Հայաստանն ու այդպիսով ամրագրում հետադարձ կապը։ Սկիզբն է ծանոթացումը, հենց անունը արդեն ասում է, մեր սփյուռքահայ երիտասարդի Հայաստանի հետ և կապվելը Հայաստանին, որով որ արդեն ինքը կշարունակի հետագայում այլ ծրագրերով բարեգործականի այցելել Հայաստան։ 9 տարի առաջ Հայ բարեգործական ընդհանուր միությունը նպատակադրվեց սփյուռքահայ դպրոցականների ամառները հայաստանյան դարձնել և նախաձեռնեց բացահայտիր Հայաստանը ծրագիրը։ Անցած 9 տարիների ընթացքում ՀԲՄ-ի բացահայտիր Հայաստանը հայրենիք է բերել ավելի քան 250 երիտասարդների աշխարհի 15 երկրներից։ Այս տարի էլ Հայաստան այցելած սփյուռքահայ երեխաները վերագտան մայր հայրենիքը, նախ ծանոթացան, հետո սիրեցին ու ամեն անգամ հեռանում են վերադառնալու համար։ Անի Հակոբյան, Խաչատուր Եսայան, Վահե Սարգսյան, ArmNews TV Company։